Իդեալ համակարգը 27 տարեկան է։ Կատարեք շահավետ գնումներ եւ յուրաքանչյուր 100 000 դրամ կնման դիմաց ստացեք քաղաքական կտրոն 27 ուղեգրերից մեկը շահելու հնարավորությամբ։ Բարձր սարգելի գործընկերներ, սկսենք այսօրվա կառավարության նիստի մեր աշխատանքները։ Նախ առաջարկում եմ հաստատել օրակարգը։ Օրակարգի հետ կապված սարգելի գործընկերներ, կան հարցեր կամ առաջարկություններ, չէ, ովքեր են դեմ օրակարգ հաստատելուն, դեմ չկա, օրակարգը հաստատեցինք։ Առաջարկում եմ քվեարկել չզեկուցվող հարցերի փաթեթը, չզեկուցվող հարցերի հետ կապված կան առաջարկություններ կամ կարծիքներ, չկան, ովքեր են դեմ չզեկուցվող հարցերի ընդունմանը, դեմ չկա, որոշումը ընդունվեց, անցնենք զեկուցվող հարցերի քննարկմանը, հարցամար 3, Տիկին Նանուշյան, համեցեք։ Շնորհակալություն, հարգարժան փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ձեզ են ներկայացվում Հայաստանի Հանրապետության կառավարության 2022 թվականի նոյեմբերի 24-ի համար 17.95-ն որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծը։ Բնակության բժշկական օգնության սպասարկման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 45-րդ հոդվածի 4-րդ մասի համաձայն Հայաստանի Հանրապետության կառավարությունը 2022 թվականի նոյեմբերի 24-ի բժշկական արտադրատեսակների շրջանառության պետական կարգավորման ոլորտում փորձակնությունները եւ մասնագիտական դիտարկումներն իրականացնող փորձագիտական կազմակերպություն սահմանելու մասին համար 17.95-ն որոշմամբ այդ իրավասությունը վերապահել է ակադեմիկոս Էմիլ Գաբրելյանի անվան դեղերի եւ բժշկական տեխնոլոգիաների փորձագիտական կենտրոն ՓԱԿ բաժնետիրական ընկերությանը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ որոշակի փոփոխություն է արվել լիազորող նոր սահմանելու նպատակով դեղերի մասին օրենքում, այնուհետև 2023 թվականի նոյեմբերի 17-ին ընդունվել է ակադեմիկոս Էմիլ Գաբրելյանի անվան դեղերի եւ բժշկական տեխնոլոգիաների փորձագիտական կենտրոն ՓԱԿ բաժնետիրական ընկերությունը լուծարելու եւ դեղերի եւ բժշկական տեխնոլոգիաների փորձագիտական կենտրոն պետական ոչ առևտրային կազմակերպություն ստեղծելու մասին համար 19.79-ը որոշումը, ինչպես նաեւ նախարարության կողմից 24 թվականին հաստատվել է առողջապահության նախարարության դեղերի եւ բժշկական տեխնոլոգիաների փորձագիտական կենտրոն ՊՕԱԿ-ի կանոնադրությունը, եւ մարտի այս տարվա արդեն մարտի 13-ին ՊՕԱԿ-ը գրանցվել է արտադրատության նախարարության իրավաբանական անձանց պետական ռեգիստրում, անհրաժեշտություն է առաջացել մի շարք իրավական ակտերում, այդ նաեւ սույն որոշման մեջ փոփոխություններ իրականացնել։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն, Տիկին Նանուշյան, բայց մի փոքր տրամաբանություն այս փոփոխության բովանդակային իմաստով խնդրում եմ ներկայացրեք, որ բոլորը տեղյակ լինեն, ինչ այսուհետ ինչ ընթացակարգով է իրականացվելու գրանցումը եւ մասնավորապես վճարումների շահառուները, ովքեր են լինելու այլևս։ Արգիլ փոխվարչապետ, ինչպես գիտեք, դեղերի բժշկական արտադրատեսակների շրջանառության պետական կարգավորման ոլորտում առողջապահության նախարարություն օրենսդրությամբ իրան վերապահված գործառույթներն իրականացնելիս հիմք է ընդունել նշված կենտրոնի տրամադրած փորձակնության եզրակացություններն ու մասնագիտական դիտարկումների հաշվետվությունները։ Սակայն, քանի որ լիազորող նորմ չունեինք, դեղերի մասին օրենքում, ինչպես արդեն նշեցի, փոփոխություն իրականացվեց այդ լիազորող նորմը սահմանելու համար, ինչպես նաև նախկինում գանձվող փորձակնության վճարների փոխարեն սահմանվեց պետական տուրք։ Եվ դրա հիմքով էլ արդեն կառավարության որոշմամբ ստեղծվեց արդեն ՊՕԱԿ-ը, եւ ներկա պահին արդեն փորձակնությունների համար գանձվում է պետական տուրք, ինչը պետական մարմնների լիազորությունների իրականացման պայմանավորված ծառայությունների կամ գործողությունների համար սահմանված պարտադիր վճար է։
Եվ ինչպես նշեցի, արդեն մնացած բոլոր գործառույթներն էլ իրականացվեցին, եւ այսօր էլ չզեկուցվող հարցերի նաեւ մեջ կան որոշակի փոփոխություններ, կառավարության որոշումներ, որ պայմանավորված է այս փոփոխությամբ։ Իհարկե, կենտրոնը մեծ նշանակություն ունի դեղերի անվտանգության ոլորտում գործառույթների պետական շրջանառության կարգավորման համար, ինչի նպատակով էլ շարունակաբար իրականացնում են կենտրոնի հետ կապված աշխատանքների բալաման աշխատանքները։ Շատ լավ, իսկ մենք այն կանխավճարների խնդիրը լուծեցինք լուծարվող ընկերության հետ կապված։ Հաջորդ շաբաթվա ընթացքում պարոն Գրիգորյան ներկայացվելու է արդեն կենտրոնի ֆինանսավորման հարցը հրատապ կարգով կլուծվի արդեն։ Ընթացիկ բոլոր խնդիրները լուծվում են, կառավարությունը արդեն կներկայացվի հրատապ կարգով այդ հարցը նույնպես։ Շատ լավ, շնորհակալություն Տիկին Նանուշյան, հարգելի գործընկերներ։ Դնում եմ քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումը ընդունվեց, խնդրում եմ հաջորդ հարցը ներկայացրեք։ Հարգարժան պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, այս հարցով ձեզ է ներկայացվում Հայաստանի Հանրապետության ու Վերակառուցման ու Զարգացման Միջազգային Բանկի միջև համընդհանուր առողջապահական ծածկույթի ծրագրի իրականացում վարկային համաձայնագրի ստորագրման առաջարկությանը հավանություն տալու ՀՀ կառավարության որոշման նախագիծը 102 միլիոն եվրո արժեղությամբ վարկային ծրագրի նպատակներն են աջակցել Հայաստանի Հանրապետությանը, մասնարարպես Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությանը առողջության համապարփակ ապահովագրության ներդրման ընթացքում, ինչպես նաև վարելավելու առողջության առաջնային պահպանման բժշկական օգնության որակը եւ իրագործումը, բարձրացնել երկրի առողջապահական ծախսերի արդյունավետությունը եւ նվազեցնել առողջապահական ծառայություններից օգտվելու ֆինանսական խոչընդոտները բնակչության շրջանում։ Վարկային ծրագիրը արդյունքահեն է, այսինքն վարկային գումարից մասնահանումներն իրականացվելու են նախապես համաձայնեցված եւ սահմանված թիրախների ցուցանիշների հասնելու դեպքում։ Նշեմ, որ վարկային ծրագրի փաթեթի նախապատրաստումը տևել է շուրջ 1 տարի եւ սերտորեն աշխատել ենք ցուցանիշների մշակման ուղղությամբ մեր գործընկերների ֆինանսների նախարարության գործընկերների եւ համաշխարհային բանկի գործընկերների հետ։ Հարկ եմ համար մասնարպես նշել, որ առողջության համապարփակ ապահովագրության մասին օրենքի ընդունումից է կախված թե ծրագրի անհրաժեշտությունը, թե սահմանված ցուցանիշներին հասնելը։ Նախագիծը հիմնված է եւ համահունչ է Հայաստանի Հանրապետության կառավարության 2021-26 թվականների ծրագրի ծրագրին եւ ինչպես նաեւ առողջապահության համակարգի 23-26 թվականների զարգացման ռազմավարությանը։ Վարկային համաձայնագրի նախագիծը փոխհամաձայնացվել է Վերակառուցման և Զարգացման Միջազգային Բանկի ներկայացուցիչների հետ 20 թվականի մայիսի 21-ին տեղ ունեցած բանակցությունների արդյունքում և ծրագրի ավարտի ամսաթիվ 2029 թվականի սեպտեմբերի 20-ն է։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն Տիկին Նանուշյան, խնդրեմ հարգելի գործընկերներ, կան կարծիքներ, առաջարկություններ հարցի հետ կապված, չկան, դնում եմ քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումը ընդունվեց։ Հաջորդ հարցը, համեցեք Տիկին Անդրեսյան։ Շնորհակալություն, հարգելի պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացված նախագիծը Հայաստանի Հանրապետության 2024 թվականի պետական բյուջեի մասին օրենքում փոփոխություններ, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության կառավարության 2023 թվականի դեկտեմբերի 28-23 նորոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին որոշման նախագիծ է, որով առաջարկում ենք 15.693.000 դրամի չափով վերաբաշխում կատարել կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությանը հատկացված բյուջեի շրջանակներում
գումարում եւ այդ գումարը ուղղել մեր թանգարանային գործունեության համար շատ կարեւոր ցուցադրության հանրահռչակմանը։ Խոսքը մասնավորապես այն մասին է, որ այս աշնանը մենք պլանավորում ենք Հայաստանի պատմության թանգարանում բրիտանական թանգարանի հետ համատեղ ցուցադրություն բացել, որը շատ կարևոր նշանակություն է ունենալու թանգարանային ոլորտի եւ թանգարանների միջազգայնացման ուղղությամբ։ Պետք է նշեմ ընդհանրապես, որ այս տարին թանգարանների գործունեության զարգացման համար շատ կարևոր տարի է։ Գարնանը մենք ընդունեցինք թանգարանների մասին օրենքը, որը մեր առաջին օրենսդրական նախաձեռնությունն էր, մինչ այս չունեի ոլորտը կարգավորող առանձին օրենսդրություն։ Այս տարի նաև ձևավորվեց մշակույթի զարգացման հիմնադրամը, որը կոչված է նաև իրականացնելու թանգարանների միասնական մարքեթինգի եւ վարչատնտեսական կառավարման գործառույթները, եւ իհարկե այս ուղղությամբ աշխատանքները ունեն հիմնավորվածություն մշակույթի զարգացման ռազմավարության տրամաբանության մեջ։ Եվ այդ ուղղությամբ նաև շատ կարեւոր է, որպեսզի մեր թանգարանները զարգացնեն միջազգային համագործակցությունը և աշխարհի հեղինակավոր թանգարանների հետ համատեղ ցուցադրություններ կազմակերպեն, ինչը նաև էապես նպաստում է մեր մշակույթի հանրահռչակմանը։ Եվ այդ իմաստով նաև կարևոր է, որ այս տարի Հայաստանի պատմության թանգարանի հիմնադրման 105-ամյակն է լրանում, ինչպես նաև թանգարանի հիմնադիր ղեկավարի անվանի ազգագրագետ Երվանդ Լալայանի ծննդյան 160-ամյակը։ Թանգարանը թերևս ամենաակտիվ գործունեություն ծավալող մշակութային կազմակերպություններից մեկն է, որը համագործակցություն ունի այնպիսի հեղինակավոր թանգարանների հետ, ինչպես Մետրոպոլիտենը, Էրմիտաժը, Լուվրը, Բրիտանական թանգարանը, Չեխիայի ազգային թանգարանը, Վենետիկի դոժերի պալատը եւ մնացած բոլոր հեղինակավոր գործընկերները։ Եվ ավանդաբար յուրաքանչյուր տարի թանգարանի հավաքածուից մշակութային արժեքներ են ցուցադրվում աշխարհի տարբեր հեղինակավոր թանգարաններում համատեղ ցուցահանդեսների ձևաչափով։ Նախորդ տարի ինքը սառիթ եմ ունեցել նման մի ցուցադրության լինելու Լոնդոնում, եւ պետք է ասեմ, որ շատ մեծ հետաքրքրություն են առաջացնում մեր երկրից տարված ցուցանմուշները։ Բայց այնուամենայնիվ մենք դեռևս չունենք արտերկրի հեղինակավոր թանգարաններից արժեքավոր ցուցանմուշներ հյուրընկալելու եւ Հայաստանում այցելուներին ներկայացնելու փորձառություն, եւ նախորդ տարվանից այս ուղղությամբ նույնպես աշխատանքներ ենք ձեռնարկել, որի արդյունքում 24 թվականին արդեն պայմանագիր է ստորագրվել Բրիտանական թանգարանի հետ համատեղ Մայր Աստվածություն Անահիտից Մարիամ ժամանակավոր ցուցադրությունը Հայաստանի պատմության թանգարանում իրականացնելու մասով։ Դրա շրջանակներում առաջին անգամ Բրիտանական թանգարանի մշտական ցուցադրության մեջ ներկայացված սատաղից գտնված եւ Անահիտ Աստվածուհուն վերագրվող հայտնի բրոնզե արձանից պահպանված գլուխն ու ձեռքը Հայաստանի պատմության թանգարանում պահպանվող եւ տարբեր ժամանակաշրջաններին պատկանող մայրության թեմային վերաբերող տարբեր ցուցանմուշների հետ համադրությամբ կցուցադրվի Հայաստանում։ Եվ սա իհարկե շատ կարեւոր իրադարձություն է, որին վստահաբար սպասում է մեր հանրությունը, եւ այս միջոցառումը պատշաճ հանրայնացնելու, ավելի լայն իրազեկում իրականացնելու համար անհրաժեշտ է առանձին թվային ֆիզիկական գովազդային արշավ համապատասխան մարքեթինգային գործիքակազմով, որին է ուղղված է այս որոշման նախագծի ընդունումը։ Եվ ինչը կարևոր է, ցուցահանդեսի բացումը նախատեսված է 2024 թվականի սեպտեմբերի 21-ին Հայաստանի Հանրապետության անկախության օրվա տոնական միջոցառումների շրջանակում, եւ սա եւս մեկ կարևոր խորհրդանշական քայլ է։ Իհարկե, առիթ եմ համարում ընդգծել, որ սա թույլ է տալու նաև նորովի արժևորել կանանց դերը մեր հասարակությունում, հաշվի առնելով, որ ցուցադրությունը տևելու է 6 ամիս, և մենք կունենանք հնարավորություն նաև ցուցադրության շրջանակներում, մարտի 8-ի շրջանակներում կանանց իրավունքներին և նաև պատմական իրողություններին նվիրված բանախոսություններ և տարբեր քննարկումներ կազմակերպել։ Ակնկալում ենք, որ ցուցադրության 6 ամիսների ընթացքում թանգարանը կունենա նվազագույնը 300,000 այց ելու հանրահռչակման արդյունքում շուրջ 1 միլիոն մարդու ներգրավվածություն ենք նախատեսում եւ իրազեկվածություն, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Անդրեյան, կարծում եմ շատ լավ նախաձեռնությունը։ Պարոն Պապան, մենք մեր ቱրիզմի պատասխանատուները ներգրավում են այս մեդիա պլանի և լուսաբանման աշխատանքներին, որովհետև կարծում եմ ֆոկուս խումբը, որը այս իրադարձության մասին պետք է տեղեկացված լինի, ոչ միայն մեր հայրենակիցներն են, այլ նաև զբոսաշրջիկները, այդ մասով մենք միասին ենք աշխատելու։
Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, այո, ներգրավված ենք, նաև կարծիքում ենք մենք դրա մասին ասել եւ նաև հետագա աշխատանքում անպայման մենք ինքներս ենք նախաձեռնող եւ պատրաստական ամբողջ գործընթացին մասնակիցնել եւ այս եւ մնացած այլ նախաձեռնություններ, նաև այլ նախաձեռնություններ ունի այս պահին նախարարությունը, մենք էլի հետաքրքրված ենք, մասնակից ենք եւ դիտարկում ենք որպես տուրիզմի եւ տնտեսության զարգացման համար կարևոր գործիքներ։ Շատ լավ, իսկ տեղափոխումով անելու բոլոր այդ հարցերը, որովհետև այդտեղ կա թե ապահովագրման, թե կոնկրետ երաշխիքների հարց, անվտանգության նաև որոշակի միջոցառումներ են ձեռքարվում, մանրամասն նկարագրված են բրիտանական թանգարանի հետ կնքված պայմանագրում, ընդ որում պետք է ձեր ուշադրությունը հրավիրեմ նրա վրա, պարոն Գրիգորյան, որ մենք այս պահին հատկացում ենք ընդհանրը հանրահռչակման գումարը, այդ ամենը բնականաբար լրացուցիչ ծախսեր են եւ այստեղ կարևորում եմ, որ մենք գնացել ենք պետություն մասնավոր համագործակցության ճանապարհով եւ անհրաժեշտ մնացած միջոցները նաեւ մասնավոր գործընկերների ներգրավմամբ, որոնք կապված են թե ապահովագրման, թե տեղափոխման ծախսերի հետ, հոգում ենք արդեն առանց պետական բյուջեի ներգրավման։ Իսկ մասնավորների մոտիվացիան մասնակցության ո՞րն է։ Դե առաջին հերթին այն, որ սա շատ սպասված իրադարձություն է եւ կարծում եմ, որ այստեղ նաեւ բոլոր գործընկերները, որոնք ներգրաված կլինեն, ավանդական իմաստով կասկած չունեմ, ուղղակի ուզում եմ հասկանամ իրենք կոմերցիոն մասնակցությունը։ Նաեւ այո, տնտեսական իմաստով, կոմերցիոն իմաստով բնականաբար ցուցադրության ժամանակ որոշակի առանձին փաթեթներ են պլանավորվում, դա մարքեթինգային քաղաքականության մաս է եւ բնականաբար սա ունի նաև տնտեսական հիմնավորվածություն եւ շահագրգռվածություն մասնավոր գործընկերների ներգրավումը, ինչը կարծում եմ շատ տրամաբանական է, այսինքն մենք չենք խոսում բարեգործության մասին, խոսում ենք այդ իմաստով մշակույթի որպես տնտեսության նաև ճյուղի զարգացման մասին եւ շատ ակտիվ հետաքրքրություն կա։ Չէ, շատ լավ, ես ճիշտ ես ինձ դա էլ նկատի ունեմ, որ եթե մենք սա սարքենք աշխատող մեխանիզմ եւ ինքը անընդհատ լինի, ապագայի համար իհարկե ավելի լավ կլինի, բայց ես կարծում եմ մենք պետք է նաև մտածենք կամ գումար առանձնացնենք, որովհետև կարծում եմ տեխնիկական հագեցվածության հետ կապված էլ խնդիրներ կլինի կամ շենքային։ Ինչ վերաբերում է բուն ցուցադրությանը, պատվիրվելու են նաև հատուկ ցուցա սեղաններ եւ պահարաններ, այսինքն այդ մասով էլ պահանջները հստակ նկարագրված են եւ նաեւ պետք է ընդգծեմ, որ սա միայն մեկ ցուցանմուշի ցուցադրություն չի, ինքը շատ մեծ ու խոշոր ցուցադրություն է լինելու, ու շատ կարևորում եմ, որ օրինակ մենք այս ցուցադրության ժամանակ հնարավորություն կունենանք տեսնել ինչպես բրիտանական թանգարանում պահվող Անահիտ Աստվածուհու արձանից պահպանված մասեր, այնպես էլ օրինակ պատմական Արտաշատ մայրաքաղաքի տարածքից նորից Անահիտ Աստվածուհուն վերագրվող արձանը, եւ սա նաեւ շատ հետաքրքիր համադրումների, վերլուծությունների, նաեւ քննարկումների միջավայր է ձևավորում, այսինքն ինքը ըստ էության բացառիկ ցուցադրություն է լինելու, նաև ցուցադրության որակով եւ կոնցեպտով, եւ պետք է հատուկ ասեմ, որ միջազգային հեղինակավոր թանգարանների հետ համագործակցությունը նաեւ ցուցադրության եւ համադրման նոր որակական պահանջներ է սահմանում մեր թանգարանների համար, ու ես շատ ուրախ եմ, որ այդ համագործակցությունը ակտիվ զարգանում է, որտեղ դա նաեւ փոխում է մեր թանգարաններում ցուցադրության որակը։ Շատ լավ, շնորհակալություն Տիկին Անդրեասյան, խնդրեմ կարծիքներ հարգելի գործընկերներ, առաջարկում եմ ընդունենք այս որոշումը, ովքեր են դեմ, դեմ չկա, որոշումն ընդունեցինք, եւ հաջորդ հարցը համեցեք պարոն Սարգսյան։ Շնորհակալություն, հարգելի պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանը ներկայացվում Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում լրացում եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Նախագծով առաջարկվում է հարկային օրենսգրքում սահմանել լիազորող նորմ, որը հիման վրա կառավարությունը կարող է հարային հսկողության մեխանիզմների ներդրման միջոցով սահմանել հարկային վարչարության աջակցման ծրագրեր։ Հաջորդ հարցը, որը նախագծով առաջարկվում է, դա հարկերի ուշ վճարման համար օրական տուժերի փոփոխությունն է։
Այս առումով նշեմ, որ մինչև 2018 թվականը հարկերը ուշ վճարելու համար նախատեսված էր օրական 0.15% տույժ, բայց ոչ ավել, քան 365 օրը։ Հետագայում հարկային օրենսգրքի ընդունմամբ 18 թվականի հունվարի 1-ից վերանայվեց և սահմանվեց օրական 0.075%, բայց ոչ ավել 730 օրը։ Այնուհետև 2020 թվականի ապրիլի 21-ին, հաշվի առնելով տնտեսական գործունեության իրականացման սահմանափակումները և նպատակ ունենալով մեղմել կորոնավիրուսի տարածման տնտեսական հետևանքները, տուժը իջեցվեց և սահմանվեց 0.04%։ Հետևաբար, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ներկայումս տնտեսական գործունեության վերականգնվել է արդեն բավականի ժամանակ է անցել այդ առումով, առաջարկում ենք վերականգնել մինչև 20 թվականի ապրիլի 21-ը գործող տուժի չափը և սահմանել օրական 0.075%։ Եվ նախագծով առաջարկվող վերջին փոփոխությունը կապված է հարկային հաշվարկների ներկայացման հետ։ Այսօրվա գործող կարգավորումներով հարկային հաշվարկներ չեն կարող ներկայացվել, եթե արդեն իսկ այդ ժամանակաշրջանը ստուգվել է։ Սակայն, եթե հարկային հաշվարկով ավելանում է հարկային պարտավորություն կամ նվազեցվում է փոխհատուցվող գումարը, ապա այդ դեպքերում կարող են ներկայացնել։ Բայց մի դեպք ունենք, որ եթե ոչ թե ստուգվել է, այլ ուսումնասիրվել է այդ հաշվետու ժամանակաշրջանը գումարների վերադարձման նպատակով, ապա այդ ճշգրտման կամ ներկայացման հնարավորությունը բացակայում է։ Այս դեպքում առաջարկում ենք համապատասխանեցնել և ուսումնասիրված ժամանակաշրջաններում ևս թույլ տալ, հնարավորություն տալ ներկայացնել հաշվարկներ, որոնցով կավելանան հարկային պարտավորությունները կամ կնվազեցվեն փոխհատուցվող գումարները։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն, պարոն Սահակյան, հիմա գործող չափը տարեկան տոկոսադրույքի, եթե վերացենք, ինչքան է կազմում, 14.6%։ Եվ դա հանգեցնում է նրան, որ այսինքն գումարը չվճարելը շատ դեպքերում հավասարազորա շատ հարմար պայմաններով դրամային վարկ ստանալուն, ճիշտ եմ հասկանում։ Այո, պարոն փոխվարչապետ, մենք հիմա շատ ենք տեսնում դեպքեր և նույնիսկ զրոյական հաշվարկներ են ներկայացնում, որպեսզի պարտավորությունը չառաջանա, և հետո իրենց հարմար պահի ներկայացնում են արդեն ճիշտ պարտավորությունները և տույժերը վճարում են տարեկան 14.6%-ով, անուղակիորեն ստացվում է ֆինանսավորում առանց որևէ ապահովման միջոցի։ Ասեցի, շատ լավ պայմանները, իսկ հիմա ինչքան կդառնա տարեկան 27.375։ Ներեգություն խնդրում եմ հաշվի առնել նաև, որ ստուգումների ընթացքում օրենսգրքով թույլատրվում է ճշտումներ կատարել և այդ դեպքերում տուգանքներ չի կիրառվում։ Այստեղ ոնց որ մի քիչ տույժը նաև մեղմացնում է այդ երևույթը, որ ստուգման ընթացքում հայտնաբերվում են խախտումներ և տուգանքին որոշ չափով կփոխարինի նաև տույժը։ Շատ լավ, հիմա սա փոփոխություն է, իսկ մյուս կետը ես հասկացա, որ մենք ուղղակի լիազորություն ենք ստանում նախագծով, որպեսզի մշակենք անկանխիկ առևտրի խթանման ծրագրեր, մոտիվացիոն, հա, անկանխիկի խթանման ծրագրեր։ Այո, ուղղակի լիազորությունը, որ կառավարությունը կարող է սահմանել այնպիսի միջոցառումներ, որը հարային հսկողության, այսինքն քեշբեքի մեխանիզմներ, օրինակ հետ վճարի կամ նմանատիպ այլ մեխանիզմներ։ Շատ լավ, շնորհակալություն։ Խնդրեմ, հարգելի գործընկերներ, կարծիքներ, առաջարկություններ, կարծում եմ նույնպես շատ կարևոր նախագիծ է, բայց մենք սա երևի ուժի մեջ կմտնի սեպտեմբերին։ Տուժի մասով, պարոն փոխվարչապետ, 2025 թվականի հունվարի 1-ից։ Բայց մինչև հունվարի 1-ը ուրիշ մեխանիզմներ չկա, որովհետև իրոք դա կարող է դառնա այնպես չարաշահումների։ Այսօրվա գործող տոկոսադրույքը ըստ էության դեմոտիվացնող է հարկեր վճարելու համար, ինչ ենք անելու։ Մենք այս պահին բոլոր հնարավոր վարչական հսկողության մեխանիզմներով փորձում ենք ապահովել մուտքերը։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, առաջարկում եմ ես որոշումն էլ ընդունենք, ովքեր են դեմ։ Դեմ չկա, որոշում ընդունվեց, քննարկող հարցերի փաթեթը սպառվեց, շնորհակալություն նիստ ավարտվեց։